կարողություն եւ ծեր մեր Հիսուս Քրիստոս երկցին ձեզ հիամենության Հավիտարան ասում է, որ նեղություններ կունենաք ես աշխարհում։ Բայց ասեմ ձեզ, որ եկեղեցու այդեր ասում է, նեղություն Աստծուն նվեր։ Չկա բան, որ մարդուն այդպես չարթնացնի, ինչպես նեղությունը դժվարություն։ Մարդուն չթափաստի։ Մարդուն օգնում է, որ մարդը խոնարհվի։ Ամենա ահոր բանը դա մեծամիտ գորոս մարդը, Աստծո առաջ։ Են մի անգամ ձեզ պատմել, որ մի օր մի սուպերից մեկը հեշտակեց ոսնելուս է լինում, և տեսնում են ծառայտակը, կներեք մարդուն իր փոքրիկ կեղ, մարդը ասես քաշում է, և այլին ընթացքում մի գորոս անվարտավան մարդ են տեսնում, հրեշտակն է քարշում, ասում են նա բնական է, իսկ սա անբնական է։ Այդ մարդը չի կարող նվիրվել, չի կարող սիրել, չի կարող այդ պարզությունը ընդունել։ Իսկ մեզ անց ասված մի տարական բան ասոսվա, այդ մարդ իրար հանդեպ սերով է եղել, իրար հանդեպ ուղիղ է եղել, պարզ է եղել, ձեզ այսօր այն չի։ Հիմա ոչ նահատակություն կա, ոչ բան չկա, ոչ ձեզանից ձեր ունեցված ես ինչ են տանում։ Ես ժամանակը որ աշխարհում ոչ մարդ է, ոչ չի տանել, ոչ ունեցված, ոչ իր հարազատն է լինում։ Դրա համար սիրելիներ, Տեր ասեց, Հայր Աստված ինձ տվեց կյանքի, հավիտենական կյանքի, ումը որ ես տամ։ Այստեղ բոլորս էլ անդուղթ են, մեզ Տերը զգուշացում են, որ այն մարդ, մի մշտական չէ, ժամանակավոր ես, մի խաղթրնի, տարական բաներ կա, քեզանից պահանջում է, նվիրվել, ասնիկ լինել, ուղի լինել, քեզանից քաղցություն սեր դուրս գա, քեզանից ուղի բան չեր ուզում։ Ուստի ամեն անգամ հարուցվելուց հիմա հիշենք, չմոռանանք, որ Տեր ինչնու է բնակվում է մեր մեջ, մեր սրտերը մաքրենք, ոչ մեկի հանդեպ բան չունենանք, հարց կլինի, կիսուր կլինի, տեղ են գալի, ջղայնանում են, մի խնդիրա լինում, քաղցությամբ սիրով ընթառաջեք։ Բայց նաև պետք է այդ ամենի չի մեջ ազնվությունը և շիտակությունը չկործել։ Գիտեք, անցաշապը պատրան չեկա, բայց տեսակ սիրտես Ագնապում է, և մի բանկա, որ ասված հիմներ ես փոքրիկ համայնքը, ես սրա մեջ փոքրիկ ես համայնքի մեջ հավատարի լինենք, սիրով լինենք, քաղցությամբ լինենք, շատ ես հեշտությամբ չար անում եք սխալելը ցույց է տալ, երի, մեկ ուրիշի բաները շուտ տեսնում ենք,
Guys, may they be there. May cause me belong in the army of love, they will respond to us. Then we'll take on the war with you. Ուստի ամեն ինչի մեջ խնդրեմ Տիրոջ առաջնորդությունը, Տիրոջ սերը, Տիրոջ խաղաղությունը, հիշած հիշեք, Եզնիկ Կողբացին ասում է, հանդարտությունը, խաղաղությունը դա քրիստոնեի պարիսպն է, ով որ դա կործնում է, նա պարտվում է, այդ պարիսպից դուրս է գալիս. Սարսափելի է, տեսնում ես մարդկանցը եկեղեցի է գալիս, բայց կարող է այնպեսի բան ցույց տալ, որ սկի մեկ ուրիշը դարձավ. Ունեն ճարապարհ, գնանք խաղացան, աստվածուղի բոլորը, իրենց խաղացան, դեպի ծառայության։